Բանչախելյան, սեպտեմբերին հայտարարվել է հանրահավաք, մեծ հանրահավաք։ Ներողություն Վահագն Չախանյանի։ Այս անգամ ինչ գործողություններ պետք է անի շարժումը ձեր կարծիքով, որ վերջնական իր առջև դրած նպատակին հասնի։ Ուրեմն շարունակություն հարցի համար, այստեղ տեսեք, իմ կարծիքով հարցը մենակ շարժումի անելը չէ։ Հա, մենք քննադատում են շարժումը, սա սխալար է շարժումը, նա սխալար է։ Ես կողքից մարդ որպես, ճիշտ է, ես աջակցում եմ, մենք կամքով աջակցում ենք, մասնակցում ենք, բայց մենք ասենք կազմակերպիչ չենք, հա։ Ես շարժման կազմակերպիչների գործողությունը շատ կարագ է ձեռագիր եմ տեսնում, իսկապես էլի։ Այսինքն վերջին տարիներին եղած տարբեր շարժումների մեջ սրբազան պայքարը իր կազմակերպվածությամբ, գերագետ կազմակերպվածությամբ հստակ առանձնանում է, էլի։ Եվ այստեղ դնել եւ քննադատել ամենահեշտ, այսպես ասած, հա, գործողությունը ամենահեշտ։ Այստեղ ավելի շատ եկեք հասկանանք, ինչ պետք անենք մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս, հա։ Շարժումը ինչ էլ որ անի, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեծամասնությունը շարունակեն կողքից դիտորդի ձեռում հանդես գալ, ընդամենը դիվաններին նստած քննադատ են, կամ էսի լավ չի, կամ էնի լավ չի, կամ է ինչ էլ անի շարժումը, չի հաջողելու, որովհետև վերջը ժողովուրդն է պահանջատել, ժողովուրդը պետք է դառնա պահանջատել, ժողովուրդը հստակ պետք է ասի, ինքը ուզում է Հայաստանը մնա թե չմնա, ինքը ուզում է մեր պետականությունը մնա թե չմնա, ինքը այսօր ժողովուրդը ասում է, հա, մենք դեմ ենք, որ Արցախը հանձնվեց, մենք համաձայն չենք դրա հետ, բայց մենք պատրաստ չենք, ասենք գնանք կանգնենք նույն կարմիր բերետավորների դեմը, մենք պատրաստ չենք կներեք էլի հազար ներողություն, բայց մեր հետույքը կտրել դիվաններից, մենք պետք է նստենք, նայենք, թե դուք այնտեղ քանի հոգով, ասենք կամ սրբազան պայքարը կլինի, կամ չգիտեմ, կամքը, կամ մի խոսքով, ովքեր որ պատասխանատվություն եք ուզում վերցնեք, դուք ինքներդ կարողանաք այս հրեշներին տապալել։ Այս հրեշներին տապալելը ինքը հեշտ կլինի, շատ հեշտ կլինի, եթե այս հրեշները ինչքան որ երևում են իրանցով ավարտվեր, հա, ասենք Ալեն Սիմոնյանով, Նիկոլով, Արարատ Միրզոյանով սկսվեր ու ավարտվեր, բայց մենք հասկանում ենք, որ իրանք այս բերքի ընդամենը այն որ հասադն են, կներեք այս արդարության համար ճակատն են, իրենք ճակատն են։ Այստեղ մենք թուրք ադրբեջանական մի ամբողջ համակարգի դեմ ենք կռիվ տալիս, հա, իր ֆինանսական, տեխնոլոգիական, դիտական մի ամբողջ ցանց է գործում թուրք ադրբեջանական հադուկ ծառայությունների, մի ամբողջ ցանց։ Ասենք դուրս եկան փողոց եւ մայիսի 9-ին, նաեւ հունիսի 12-ին, երբ որ լուսաձայնային օրնակներ կիրառվեցին այդ ժամանակ եւ սկայն մարտեք, եւ որոշները նաեւ արտարացիորեն հիասթափում են, ասում են կրիտիկական պայն տուն են ուղարկում առաջնորդները։ Ախր ես ձեզ մի բան ասեմ, մարդկանց դուրս գալուց չգալուց հիմա չբողոքեմ, այդ օր իսկապես շատ լավ մարդ կար, մայիսի 9-ին մենք տեսանք, իսկապես ոգևորեցնող էր, բայց ախր այն շուտ հիասթափվելը այս պայքարի մեջ, օրինակ ես բոլորս էլ իրենքել են համաձայն, որ այդ միջամդալը ճիշտ չէր, ասենք հասկանալի է, որ այդ միջամդալը սխալ էր, ընդհանրապես ժամդալը ժամ կարող ես տալ, երբ որ դու պայմանավորված ես, կարող ես ժամդալը վստահես, որ всё ինքն էլ կգնա, այսինքն նախորդ արդեն ամեն ինչը process եղել համաձայնվել։ Այսինքն որ պայմանավորված չես, ասենք ժամդալ ենել Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, դիկտատոր, հա, հատկություններով քաղաքական գործչին, որը որ այսօր իշխանություն կորցնելով ինքը համարում է, որ ամեն ինչ է կորցնելու, ամեն ինչ, հա, իշխանությունը ինքը հավասարեցնում է, ասես ասում է իր կյանքի, ազատության, չգիտեմ, ոչ միայն բարեկեցության, հա, ինքը դե Արցախ եկել հանձնելա, ինքը բարձա հանցագործություններով այս ամեն ինչ արելա, նվազագույն ինքը հասկանում է, որ իշխանություն կորցնելուց հետո ազատությունն էլա կորցնելու, եւ այստեղ կարծել, որ ժամ տալով, թեկուզ 100,000 հոգու հավաքելով, հա, ժամ տալով Նիկոլը վախենա ու ելնի գնա, մի քիչ դո
ինչպես կվարվեիք, օրինակ ասում եք դուք կազմակերպիչ եք, դուք մասնակցում եք աջակցում եք։ Ես մի բան ասեմ ձեզ, աղեր խոսելը հեշտ է, խոսելը հեշտ է, անգերց որ ասեմ հիմա ես ասենց կանեին ես կանեին, դա ինձ չի սազրի, բայց ես ուրս եմ կանեին, եթե ես 100,000 չէ, մեր ակցիաներին 30-40 ամենաշատը 150 հոգի մարդ է գալիս, մինչև պատերազմը մի 300 հոգի մարդ է եղել մեր ակցիան, ես օրինակ եթե 3,000-5,000 հոգի մարդ կա մեր ակցիային, ասի որ ձեզ հավատում եմ, ձեր արածը որոշեք, այն ժամանակ կասեմ, ասենք ինչ կարելի է անել իմ պատկերացումներով, բայց հիմա չէ, գաղտնիք ինչ պետք է արվեն, ամեն դեպքում ես այսպես ասեմ ձեզ, էլի օրինակ ես չեմ հանդուրժի, որ կարմիր բերետը ժողովրդին ձեզի, չեմ, հիմա նորից գնամ նստեմ, նոր տնային կալանքը զավարտվելա, հիմա նորից, ասենք, ես օրինակ չեմ հանդուրժի, որ կարմիր բերետավորը ձեզի Հայաստանի Հանրապետության քաղաքացու, ես չի որ հիմա հանդուրժել եմ, իսկապես եթե ես տնային կալանքի չլինեի, էլի ես չէի հանդուրժելու, կարող է կազմակերպիչները ինձ ասեն ես հադրի չեմ, որ ասենք մի հատ կարմիր բերետավորի ձեռքից բռնեցի, այսպես ասեմ, ձեռքից կբռնեի, էլի այդ հարվածողին, քաղաքացի հարվածողին կարմիր բերետավորի ձեռքից կբռնեի, չէի թողնի հարվածելու, մինիմումն եմ ասում, հա հիմա էլ եմ ասում, ամեն դեպքում իմ մտածելակերպը մի քիչ ուրիշ ձև է, անձի առնում դույլով, դոշաբ է առնում, կնոջ հետ հեծանիվ է քշում, այդ կարգի վարչապետին ինչ հակադրել, այսինքն ոնց հակադրվել, ճիշտ մի բան էլ ասեմ ձեզ, իրականում սրբազան պայքարը լուրջ հաջողություններ գրանցեց, հիմա որ Նիկոլ Փաշյան ելելա գյուղ է գյուղ անգե, դեռ է դուր անգե, հեսա սրբազան պայքարի հաջողությունն է, եկեք ընդունենք, էլի եկեք ընդունենք, հետո տեսեք հիմա այս պայն Ժիրա Սեփելյան այնտեղ հարձազրույց է տալիս, ես այստեղ, այսպես նույն սրբազան պայքարի հաջողությունն է, որ մենք դեռևս մի քանի ամիս առաջ համարում էինք, որ անհնար է մենք տեղ կանգնենք, հիմա իրար կողք կանգնած ենք, իրար հետ ենք, ամեն դեպքում վաղը ոստիկանում որ գա իրար հետ թեվ-թեվի գնալու ենք, հա, այսինքն սրբազան պայքարի հաջողությունները, որոնք որ կան, ուզենք թե չուզենք, դա անքննելի, անհերքելի է, անշուշտ իր առջև դրված նպատակը, դեռ նպատակ չէ, ճիշտ է, դա նպատակ չի, նպատակը Հայաստանի պետականության պահելն է, Հայաստանի հայ ժողովրդի անվտանգության պահելն է, այդ ճանապարհին, քանի որ խոչընդոտը Նիկոլ Փաշինյանն ու քաղաքացիական պայմանագիրն է, քանի որ մենք հասկանում ենք, որ առանց քաղաքացիական պայմանագրին Հայաստանի Հանրապետության իշխանություններից հեռացնելու, առանց սրա անհնար կլինի Հայաստանի պետականությունը պահպանել, անհնար է, սա անհնար է, գնալով իրանք իշխան երկար են մնալու, այդքան Հայաստանը իրանց իշխանության մնալը համար Հայաստանը վաճառում է իր տարածքներով, իրանց իշխանության մնալու համար մենք վաճառում ենք մեր տարածքներով, իշքան իրանք երկար են մնալու, այդքան մենք շատ տարածքներ ենք տալու, սա հեշտակ է, սա ահա, բայց մի բան է, տեսեք ասեցի ու հիշեցի, սրբազան շարժման ու ընդհանրապես մեր բոլորիս պայքարի արդյունքը, ամեն դեպքում հիմա զիջումը կանգնել է այս պահին, ուզենք թե չուզենք, հիմա կարող է չուզողները չհամաձայնվեն, բայց ոչ մեկ չգիտի, թե իրանցից հետո, ասենք նույն Գեղարքունիքի մարզում զիջումները ինչ կան արագության էին լինելու, այսօր ամեն դեպքում դա դանդաղել է, եւ այս պահին ընդհանրապես գործողություն չկա էլ տեսանելի այս պահին, եւ ես սա կարծում եմ, որ եւ սրբազան պայքարի ձեռքբերումներից, եւ բոլորից, ովքեր որ պայքարում ենք, ովքեր որ համաձայն չենք, եւ այստեղ կանգնել ասել, որ հաջողություն չկա, սա սուտ է, հաջողություն կա, հստակ հաջողություն կա, եւ շատ կարեւոր է, որ հիմա այս հիմա թեգուս այս ձևաչափերով շարունակվում է օջախը տակ պահել, վստահաբար մի քիչ ավելի վաճառականություն, մի քիչ ավելի մենք, ես ասես ասեմ, ես չպետք է մտածենք, որ 300,000 մարդ ուսկա փողոց, ամեն դեպքում գալու է 300,000 մարդ, հավատացում եմ ձեզ, բայց դա արդեն Նիկոլ Փաշինյանի հրաժարականի տեքստից հետո է դուրս գալու, ինչպես որ մենք տեսանք 18-ին եղավ, հիմա որ այդ լիքը հրապարակի նկարը դնում ցույց են տալիս, շատ քչերն են հիշում, որ դա արդեն Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո դուրս եկած հրապարակի նկարն է, դա մինչև այն նկարը չի, բնականաբար Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո 300,000, 400,000 հոգի էլ կգա փողոց դուրս, բայց ինչ եմ ուզում ասեմ,
ես մարդկային քանակի այդ մեծանալու վրա շատ հույս չեմ կապում։ Հույս եմ կապում, որ մենք իշխանապողությունը ինչ է ընդհանրապես։ Պետք է ընդդիմությունը ավելի մոբիլ, ավելի արագ, ավելի կարողանանք տեմպ ապահովենք, որպեսզի իրենք չհասցնեն մեզ։ Իրենք չհասցնեն մեզ։ Կարմիր բերետավորների ռեսուրսները հստակ է, սահմանափակ է։ Ես հաշվել եմ ոստիկանությունը, երբ որ սկսում է գործողություններ, իրա մաքսիմում առավելագույնը, մի քիչ տեխնիկական մասից խոսեցի, բայց 1100 հոգի է ինքը կարողանում այդ պայն ձերբակալել։ Իրա առավելագույնը, եթե մենք կարողանում ենք այնպես հասնենք, որ տվյալ պայն 3000 հոգի մարդ է պատրաստ ձերբակալվելու, չեղք է տալու արդեն ոստիկանական ուժերը, հասկանում եք, դեստեղ տեխնիկական մասեր կա, հիմա ես ամբողջը չբացեմ, ես լրիվ պատկերացնում եմ ինչ է պետք անել, ու վստահ եմ, որ մենք դա անելու ենք, մեր համառությամբ, մեր հիմա սա իսկապես կարևոր է, որ այսօր սրբազանը այստեղ հավաք է դարը, իսկապես կարևոր է, վեպ մարդիկ թող չմտածեն, դե շոք է, ես իմ, դե գնանք ամեն անգամ նույն ելույթն ենք լսում, չէ, չէ, մենք այստեղ ելույթ լսելու չենք գալիս, իսկապես, ես օրինակ ելույթ լսելու չեմ եկել այստեղ, ամեն ինչ ես լսել եմ արդեն, էլի, նոր բան չեն էլ ասելու, ես եկել եմ այստեղ, որ այս անասունները, այս տահակները, երբ որ Ալիևի զանգը ստանան, թե Նիկոլ ինչ ես անում, Արագածու, ասեն հլը չի մարե, հլը ընդեղ շարժումը կա, հենց Արագածնեմ ընդեղ բղ գալու է նորից դուրս ժողովուրդը, կարողա մի 5, մի 2 շաբաթ էլ հետաձգենք, ես այդ գիտակցումով եմ այստեղ, եվ կոչ եմ անում բոլոր նրանց, ովքեր որ դեմ են այս հանձման պրոցեսին, իրանք այս խնդրի, այս շարժմանը մոտենան այս տեսանկյունից, այս գիտակցումով, այսքանը, շնորհակալություն, շնորհակալություն։